Կարծում եմ ձեզ ավելի հաճելի կլինի համբուրս ստանալ ձեր հին բարեկամից։ Մեքենայի մեջից ոչ մի կենթանի մարդ պետք դուրս չգա, ոչ հովոն, ոչ էլ իր տղեկը։ Հանգիստ եղի, պադալ ջան, պրոբլեմ չկա։ Պրոբլեմ կա, տվար։ Ձերդը անձնական ոչինչ չունեմ, Գոգոր, ես ընդամենը բիզնես էր։ Իսկ ես ամեն ինչի մմր շատ անձնականա, բադար։ Ես իրոք քեզ ընկեր էի համարում, Վամո, ու ես էլի պատրաստ էի մեզ երկուսիս ես ցեխից հանել, բայց դու ամեն ինչ փչացրեցիր։ Կեղտոտ շակալ ես երեմ, համար ոչ մի սրբություն չկա։ Սատկացրու սրա։ Ինչի համար, շեֆ։ Դու իմ մութ գործերի մասին ավելին գիտես, քան ուրիշ որևէ մեկը։ Շեֆ ջան, խոստանում եմ, որ Գարիկ! Մայրնոտիկոն քիլերներին հետապնդելիս ընգել են դրանց թագարդը, տիկոյին սպաներ են հովում։ Դայի աչքերիս կարող! Ես ուզում եմ, որ դու տեղաս, որ իմ աչքերում վատ չկա, ես թկած ու դեմ քո վրա, ուրոտ։ Ինչ որ անելու ես, հիմա արա, ես չեմ դիմադրի։ Սորև, դու գիտես։ Ոխ, որը սորև, ես ինչ է։ Խոսա, ջիվան, խոսա, նոր լավ բլբլում է իր։ Ոշտ, դու ես իմ ծախել, կեղտոտ շակալ։ Չէ, չեմ ծախել, ջիվան։ Ուղղակի տարբերություն քեզ, ես ավելի հեռատես մարդ եմ։ Սրան տարեք սատկացրեք, բայց չթաղեք։ Կտանեք անտեր շամպես կգցեք միած զիբիլանոց, որտեղ իր իսկական տեղն է։ Ուղար ջան, սրան հենց դե պետք է սատկացնեին, լիշտ ես կանեի այդ բանը։ Ես ինձ հավատում եմ, որ մենք այս վիճակից դուրս կգանք, ապրես գերո։ Բժիշկ մեկ էլ փորձակ հետներ եմ պետք։ Ես չեմ կարի այդ բանը անեմ, Միրա, ես քո նմանը չեմ։
Չասացա, Ռուդոլֆ։ Ես այդպես չեմ կարծում։ Հանգիստ խաներ։ Ես Վախթանգին սպանեցի, որ դուք հասկանաք, թե ում հետ գործ ունեք։ Ես քեզ հիմա առաջարկություն կանեմ, որից դու չես կարող հրաժարվել։ Կրակունես ծխախոտս վառեմ։ Հիմա